Հայ Ղարաբաղի ինքնորոշման կարգավիճակի մասին վտանգի կառավարություն ունենալ չունենալու մասին նշեց նորից, որ Հայաստանում ընդամենը 1 կառավարություն կա եւ անթույլատրելի է 1 այլ կառավարության գոյությունը։ Հերթական անգամ փաստելու են, որ կա այսօր Հայաստանի իշխանություններում ղեկավար, ով մի բանի վրա կենտրոնանում ու փորձում է համոզել բոլորին, և դա իր աշխատելու ձևն է ընդհանրապես, ստեղծում է ինչ-որ կեղծ թեզեր, սկսում է հիմնավորել, սկսում է համոզել մարդկանց, ուրեմն ի սկզբանե որևէ մեկը չի վիճարկում Հայաստանի իշխանությունների լինելիություն կամ չլինելիություն։ Այսինքն, այո, բոլորս էլ գիտենք, որ Հայաստանի Հանրապետություն կա 1 իշխանություն, բայց դա չի նշանակում, որ մենք չկանք, որ մենք գործունեություն չենք ծավալում կամ իրավունք չունենք ծավալելու։ Ուրեմն մենք ունենք գեր նպատակ, դա մեր տուն, մեր պապենական հայրենիք վերադառնալն է, և բազմիցս խոսել ենք, նշել այդ մասին, որ որևէ մեկը չի կարող խանգարել մեզ այդ գործունեությունը իրականացնել, և առավել ևս, ով կփորձի, կդառնա մեր հակառակորդը։ Եթե մենք ուզում ենք գնալ մեր տներ, մեր հայրենիք, դա չի նշանակում, որ մենք այստեղ պայքարում ենք իշխանության գալու կամ փորձում ենք կիսել իշխանությունը այստեղ իշխանությունների հետ։ Ցավով պիտի նշեմ, որ եթե մենք ունենայինք ազգային իշխանություններ, հայամետ իշխանություններ, ապա այդ իշխանությունները պարտավոր, որևէ պարտավոր էին հենց անել, այդ բեռը իրենց ուսերին կրելով, ինչո բանակցային գործընթացում փորձային այդ հարցը կարգավորել, իրենք չեն անում, անում ենք հետևաբար մենք։ Տիկին Հակոբյան, ասում եք իշխանության գալու նկատումներ չկան, և այլն, բայց այսօր Փաշինյանն ասում է՝ նյութեր ունենք, որ Արցախի իշխանությունները ասել են կգանք, այստեղ իշխանություն կվերցնենք, այս կանենք, այն կանենք, ի՞նչ նյութեր ունենք։ Գիտեք, դա էլի կրկնում եմ, դա իր բնորոշ գործելաոճն է, և ես արդեն որևէ անգամ կփաստեմ, որ ցավոք սրտի այսօր Հայաստանի իշխանությունների գլխին կանգնած անձը դեղի մամուլի պես արքայից չդարձավ երկրի գլուխ, և չկարողացավ այդպես էլ հայանպաստ ու ազգային ինչ որոշումներ կայացնել, դե ինչ նյութեր ունի, դա իրեն բնորոշ է երևի կգտնի։ Ես չեմ կարող ասել, որովհետև որևէ մեկս այստեղ չենք հայտնվել ուղղակի մեր ցանկությամբ, կամ այստեղ չենք հայտնվել, որպեսզի Նիկոլ Փաշինյանի իշխանություն վերցնենք։ Մենք այստեղ ենք, որովհետև այստեղ իշխանությունները վարել են մի քաղաքականություն, որի արդյունքում հերիք չի հանձնվել է Արցախի Հանրապետությունը, նաև մենք զենքի, սպառնալիքի այդ վտանգի ներքո բռնի ուղղակի տեղահանվել ենք մեր տներից, և ստիպված հայտնվել հայրենիքի մեր ուսխատվածում։ Տիկին Հակոբյան, դուք ասում եք ցանկություն ունեք, ձեր գեր նպատակն է վերադառնալ պատմական, մեր պապենական հայրենիք, բայց Նիկոլ Փաշինյանն այսօր ազգային ժողովում հայտարարեց, որ մեր պատմական հայրենիքը և իրական հայրենիքը հակադրության մեջ են, չեն կարող իրար հետ գործել, նույնը չեն, նույնական չեն։ Գիտեք, վերջին ժամանակներում մենք շատ ասես տարօրինակ հայտարարություն անդադար իրենց լսում ենք, և ես կարծում եմ դա արդարացումն է կամ համոզումն է մեր հայրենակիցների այն ամենի, ինչը որ ինքը արել է կամ դեռ պատրաստվում է անել Հայաստանի Հանրապետության գլխին, որովհետև միանշանակ փաստ է, հանձնելով Արցախի Հանրապետությունը, ինքը վտանգել է, խաթարել է Հայաստանի Հանրապետության անվտանգային ողջ համակարգը, դա փաստ է, դրա շահառուն մենք ենք, դա ինքներս զգում ենք մեր կաշվի վրա, որոնց է ստեղ, և ինքը փորձում է այդ իր խոսքով կամ գործելաոճով ուղղակի արդարացում։ Շնորհակալություն։